Kale nakopyan. Tokhte khachu na te. Tekhat kale. Ha kala. Tekh che tkha ja nai. Ale kale nis ches na yo. Moti. Abe. Nai te va. Asan es ko anas gelum inte. Dava dava ben ja napo. Eno kena pai kale. Es etera chibeno. Eno genau. Liberia, Liberia. Va bene già genau. Vale. Ciao! Vale, vale. Ciao, vale. Ciao, vale. Ciao, vale. Ciao, vale. Ciao, vale. Ale! Ale, ale, ale! A koaro! Ale! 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 Ich wollte dich haben.
wirklich mutig. Harate! Warum mutig mich schmicken? Zena, geht auf die Musik, alle! Scherko, Pjane! Jolis, arbeit die Susi, Kratschu! Arbeit! Noli! Hi! Harache, da arbeit, arbeit, ja! Stas, was ich arbeit, ja! Alles still! Չլինի Ալեքս ջան։ Ալեքս։ Փոսի մեջ չա, բայց ոնց ու։ Ալեքս։ Ալեքս։ Ոտքը դնտակի տակ ուժեղ, ուժեղ, ուժեղ դարպասի վրա։ Տիկո մոտիկ։ Արա պատ է կայնում դեմը այս անը։ Վել արա բոլիս բոլի է։ Alex, du es! Noni!
شتاس هلا آقا جمعی هلا تیکو تیکوی بدا تیکو تیکو سرا گنا تیکو آقا جمعی آقا یو چو چاگی آئی تیز میلن گلتو شتاس این کون شتاگی هلا سمیل کمیشتو Daniel, Alex, do it! Sheriff! Oh, yo, Ora ti kujan. Hala ay kuchtas. Ay kuchtas. Ora ti kujan. Ora ti kujan. Ora ti kujan. Ora ti kujan. Ora Ora,
Alo, kapı alo. Ana ben can dar basa pay deme kandı. Kandı deme can. Ara deme kandı dar basa pay. Ara dar pay ayte. Şadi monte. Hapkes hago. Hago. Hapkes. Hay Hayko. İkket mishtapin. Hayko. Mishtapu. Good, good, good. Alex, get off us, Alex. Alex, come back in, Alex. Haga, Rafael. Good, Jose. Nori, Taiko. Alex, Haga, Daniel. Դա դար պասի մոտ արո։ Դա դար պասը փայ դիմացը կանձե, կարա։ Ոչ թե, մեկը կանձե։ Ալեքս, ալեքս, դու պետք է մնա։ Քո դա դի կփի։ Յա։ Ապրե Դանիել։ Ապրե։ Բիլ։ Բիլ։ Քայ մոտա դի կփի։ Արա, հանգստա մի։ Որը խփի դարա սակ բան, արա։ Okay.
Հալա, արմանջա, մոտիկ անրում! Հալա! Հալի դուր! Մոտ է? Մոտ է? Արում, մոտ է? Չես կարում, ասում, մի պահում սրում! Առաջ գնալ, չոտ ճան։ Մոտը գնա առաջ, գնա առաջ։ Արմա ուշատիր, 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 մոտի, չտա զրոպ, ապրես մարդի։ Հնի, ձերո, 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 մոտի գնա Հա մոտը դու ես։ Այ քոյնը։ Հա բայ քոյնը արա։ Ես քայլի։ Ապայ, մենք եկո մենք հետ բանա։ Ro, pusek, ro. Martin iyi bir de, Martin uzi. Motik, ro. Ռուբանը։ Ի՜, Մոտիկ, Մարտին։ Օփ, արի հետ, ռոփ, հետ արի միゃ։ Արա հակառակը բդի կային է, քիախը արման, քեզ դալի, ապտի ռոփ է տեղը մի փոքր, արա։ Ինչի ձախ։ Ո՞վ արիստե։ Այ արման։ Ո՞վ գնա։ Այ արման։ Դու հա արման։ Դու հա արման։ Հա, արի, հա։ Գնա, գնա, գնա։ Արա։ Արա, դու չես գցում, ո՞վ։ Երասա։ Արի, գնա, գնա։ Ձերը բաքվի, ապա դու չես անում։ Արի, դիքի չես։ Դու գնա արա, դու, դու, դու։ Դու մոտեն։ Արա դա ավելի դե Մարտին ջան է։ Մարտին ու մենք։ Արա, գնա բսի։ Դիա։ Դա գլաու։ Դու Մարտին ջան։ Դու Մարտին ջան։ Ապա դու բալի խաղա։ Չի խաղա, չտողը, մաղա մոտ ես, տարը ես, հեմարդի, նորի, մոտի առակ պետքա, վերկանաս, դուր գտա մոտը, դուր, մի մտի դար, մոտը պայի խաղա անգ, չտաս մարդի, մոտի, ապրես, խաղա, Մարտի Ուշադիր հերուն հերուն Մոտե Մարի որ Ուշադիր դնես բնե Մարիտե Մարի հետ մի քիչ հետ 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 Մարտին հետև է Մարտին Խաղա Խաղա Garaj. Մոտը ուշադիր է, մոտը։ Անի, մի գարշա, մնա մեջտեղ։ Այ մակ մոտիկ, մոտիկ Մարտին։ Ռոբ, թող արի, ռոբ։ Մտե, կարա հարուտ մտե։ Արմեն, ռոբ արի ստե։ Արա խաղացողի թող արի թողա։ Արման արի է, արի ստե։ Այ մոտիկ ուշադիր, այ մակ խաղա արման։ Խաղա, խաղա, ոչ չարմատեն, ապրես արման։ Դու ես մոտը խաղա, տարել ես, գցի անցի, գցի անցի, գցի ապրես։ Ուզի Մարտի։ Դայ Մարտի, ե մոտը։ Տապեցի մոտը։
Ε, Αρμάντζα! Να βρεις! Άπρες! Δεν γίνεται, γίνεται μόνο και γίνεται τα άστο κοινό, γίνεται. Ροπ, ούσα τη ροπ! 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 Άγα! Στάς μότε! Άρμαν, άπρες, άπρες! Άπρες, Άρμαν, άπρες! Πω χέτταρ, Άρμαν! Είναι ροπ, χέτταρ, άσου! Այդտեղ կանգնի, Արման լտի մեջտեղ, Արման լտի մեջտեղ, լտի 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 այդտեղ, եպտո մոտ է, չէ չէ եմ մոն, առա խիչ ես պտում, ատի, ինչի առա, առա մոտ է, առուտ գնդակ կլ է, առայ մոտերը պանմի առա, մոտի չտաս Արման, չտաս, ապտի չտաս, ապրես նորից, մոտի կարտին ուրես են կամ գնում, չես տնում, յա, ոքրա չիկա, լսի, այդ ժամանա, Արի տապ արմայն։ Սախը պակելով մարա, Սախը պակի, մարա Սախը պակի ասում։ Ենկոն խրչո, ապրես թաղա հայտով։ Կեր մարզիչ։ Այդ եթե մես ենկոն էլի։ Ասամ սիտի, ասամ սիտի, Արի լայն սիտով, Արի լայն սիտով, Արի Ձեր, ձեր. Ապետ դո։ Ռումանիա է ցանել։ Ահա, դի։ Արի դիտակը դեմը ցանած։ Դեմը ցանած։ Շատ չէ, քիչ փոքր։ Ամեն շատ ուրեմն։ Նամնա։ Ոսի։ Ապետ ցանել չէ դու թողես։ Ah, vara eh. Allora, no. Lo starate.
Açıp kapıyı. Bakma. Daniel! Daniel, vas ist denn? Daniel! Daniel, vas ist denn?
خاگا خاگا کارن آره میش تاس یه تا خاگا نه خاگا کارن کویت آره دوای شتاس شتاس آره آبرسات آبرسات تاکی نهلو بگن نه تا Moti Daniel, štas, štas Daniel, četas. Brin, brin, Majko. Abi dana kaçu hani forme. Yetkani çape, yetkani çarşte. Ula uzun yan kale. Baba. Kapote! Arsen Bayra. Ahmet Suzi. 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 Ya bu nasıl yarar? Ya bu nasıl yarar?
Pajlu. Ora stangen du to. Ora mi to. Ora to. Allen, du kommst! Du kommst!
Ara tabii daha kasa payına gönder. Bu ne oldu? Ne oldu? Aşağı. Parti, parti. Parti bu dışında. Bu seninkine. Parti. Parti aşağı. Aşağı can. Ben eskom el. İtak aşağı. Bye. Ti parara. Thank you.
Bazi bay. Okay, let's go.
Karte umstellen. Aber vergiss nicht, kein Passo. Olha para o rei, tem que ir. Olha o chat dele, Davo. Vem, meu caindo. Vem, meu caindo. Olha a bota, tá aí. Olha as brinquedas. Olha, Davo. Mec, ya ben binayım. Şey var, açtım. Ste. Gene arsın canım, gene. Beş tekop çağırsın, beş tekop yıkıp ya. Aşkına. Zerta be, kağıt, zerta be.